Ռուսադիտողներ, գրքին եթերում մենք ենք Վերնատան հյուրերի հաղորդաշարը։ Այսօր իմ հյուրն է Հայաստանի եւ միջազգային նկարիչների միության անդամ, ԱՄՆ-ի հայ գրողների եւ լրագրողների միության արվեստի բաժնի նկարիչների խմբակցության ղեկավար Հենրիկ Վարդենիկցին։ Բարի երեկո, պարոն Հենրիկ։ Հզոր բարի։ Բարով եք եկել մեր տաղավար, ինչպես եք։ Շնորհակալություն, լավ։ Պարոն Հենրիկ, հարցազրույցը պետք է սկսեմ հետևյալով։ Խնդրում եմ մի փոքր պատմեք ձեր մասին, ձեր ակունքների մասին, այնինչ կցանկանաք, որ հեռուստադիտողը իմանա ձեր մասին։ Ակունքներից խոսալ իմ որ միշտ դժվար է, որովհետև չէ, համ գիտեմ, համ էլ լավ չեմ նիշում։ Օրինակ անունքը, որ մոռացել են, որ ասենք պապիկներս խոսում էին, մի պապիկս Մշեցիա, մեկը Ալաշկերտցի։ Մորական պապիկիս կողմը Մշու, այ բառը կարող է սխալ ասեմ, Մզրխանի Խաչոյի տոհմից։ Մշու, Ալաշկերտին չեմ հիշում, բայց ծնվել եմ Սևանի ափին, Վարդենիկ գյուղում, ճիշտ է, շատ քիչ եմ ապրել Վարդենիկում, տեղափոխվել ենք Երևան, Վարդենիկցի այս ազգանունս, որ կրում եմ և նաև իմ դակումենտների մեջ անցկացրեցի, իմ սեր է եղավ Վարդենիկի նկատմամբ և ազդեցություն եղավ մեր մանրանկարիչները, որ տենց էին անվանում իրանց տեղանուններով, ու ամառվա արձակուրդների շփումները Վարդենիկի հետ և անընդհատ Վարդենիկ ուզելս, որ ճամբա արպան, ոչինչ չէ ուզում, մենակ Վարդենիկ է ուզում, ու սերը ետ մանկուս ձևավորված Վարդենիկում էլ նկարում էի, ճիշտ է, ոնց որ ժամանակ իմիկվա երեխեքի նման լավ այդպես պայմաններ, ալբոմներ, մատիտներ, ներկեր չկային, ուր պատահի, որտեղ պատահի, պետք է նկարեինք։ Քանի տարեկանից եք նկարել, պարոն Հենրիկ? Շատ փոքր, դպրոց չգնալուց, դրա դպրոց չէի գնացել, բայց արդեն առանձնանում էի, որ իբրև թե պետք է նկարիչ դառնամ, իրոք չեմ հիշում քանի տարեկանից, բայց շատ փոքր։ Լավ, պարոն Հենրիկ, մենք փորձեցինք նախնական զրույցում հաշվել, թե քանի անհատական և խմբակային ցուցահանդեսներ եք ունեցել, այդպես էլ չկարողացանք ընդհանուր թիվը գտնել, բազմաթիվ էին։ Կխոսեք մի փոքր ձեր ցուցահանդեսների մասին և ամենակարևոր բանը, վստահ եմ, որ կարող եք առանձնացնել մեկը կամ մի քանիսը, որոնք ամենաշատն են ձեզ տպավորել։ Կխոսեք այդ ցուցահանդեսների մասին, ինչպես եք կազմակերպում և ինչքան ժամանակը մեկ է ծնվում այդ գաղափարը ցուցահանդես կազմելու, ստեղծելու։ Ուպտի փորձեմ հիշեմ, գիտես բանը, մի տեսակ ոնց որ ծրագրված բաներ էլ են եղել, բայց մեծ մասը ոնց որ չծրագրված, մեկրտենս անսպասելի առաջարկություն առնում, կամ ասենք ստացվում է տենց, կան ցուցահանդեսներ, որ առանձնանում են, նմանավանդ ասենք, որոնք խոշոր են, համարցակ են մոտեցումներով, որ տենց տեղ այդ ձևի բան, այդ ձևի ռիսկ, փառք ասո գոհ եմ այդ իմ մի քիչ համարցակ կլնելուց, օրինակ ցուցահանդեսներից մեկը, որ հիշում եմ, արեցի 94 թվականին, Էդվարդ Իսաբեկյանն էր, ասեց, լրի պատրաստ ես մեկ լավ մեծ միություն ցուցահանդես, ասեց, չէ, մի քանի գործեր կա, որ էլ արդեն մոտս չեն, ուզում եմ նորից աշխատեմ, ասեց, լրի պատրաստ ես, նկարիչս ամբողջ կյանքը դժգոհ առնում, անդհատ բծախնդիր առնում, ասում եմ, կային իմ երկու հատը, մի քանի բան էլ, դե որ քանի որ նկարիչների միություն էր, պատասխանատվություն շատ էի զգում երևի։ Հետո Արմինե Կալենցը վստահացրեց, որ ես լրի պատրաստ եմ, և փառք ասո արեցի, և
Երևի մինչև օրս համարում եմ, այնպես կարելի ասել, լավագույնն է իմ հեղացուցահանդեսների մեջ։ Հիմար անսպասելի արձագանքեր, հիմար անսպասելի մասաներ էին կալի և հրավերքներ ստացա, բոլոր անսպասելի էր։ Ճապոնիայից ցուցահանդեսն եմ, որ համարել եմ համարձակ քայլ և փառք ասո գոհ եմ, Գերմանիայում էլի ցուցահանդեսներ, որոնք Ամերիկայում էլ, էլի բոլորը ռիսկների վրա կառուցված բաներ են եղել ցուցահանդեսներ։ Այդ լրիվ անհատականների մասին է խոսքը, խմբակային ցուցահանդեսների ժամանակ տագնապ չեմ ունեցել, լավ եմ զգացել ընկերներիս հետ, առանձնահատուկ բաներ են տեսել, վերլուծական բաներ են տեսել, բայց հիմա շատ օգտակար եղել միջազգային գրուպա, երբ որ հրավիրվել են ու աշխատել ենք տարբեր երկրներից եկած նկարիչների հետ, ոնց որ այդ ամեն մի հրավերքին ես ոնց որ մի հատ նոր ինստիտուտի մեջով անցնեի և այդ խոստովանում էին նաև հենց իրանք մյուս մասնակիցները, որ շատ բան էր, կարևոր էր այդ ստեղծագործական հավաքը, որ շփվանք, որ երտեսանք տարբեր երկրներից, տարբեր մշակույթներ, ինչքան էլ, որ ասենք կոսմոպոլիտիկ, ինչ-որ բաներ կան, որ ասում են շատ բաներ աշխարհով մեկ ընդհանրադառնում, ոչ ազգային առանձնահատկությունները ես այդ ժամանակ դնում էի, որ Գերմանիայից եկածները, հո, նկատում ես, գերմանացի նկարիչները են, ես հայերն են, ես ռուսներն են, ես պրիբալտիկացիներն են։ Գիտեք, ձեր եթերներից մեկում խոսել եք այդ մասին, որ եթե աշխարհի մյուս ժողովուրդները որևէ մեծ արժեք ստեղծելու համար պիտի փնտրտուքների մեջ ընկնեն, հայը ծնվում է այդ գենով, այդ ասելիքով, ինչպես դա կբացատրեք։ Այսինքն հայի ձեռագիրը տարբերվում է մնացած ազգերի ձեռագրերից, նկարչական ձեռագիրը։ Նայեք, ես կարծեմ այդ մասին էլ եմ ասել, շատ քիչ ազգեր կան, որոնք իրանց արվեստի պատմությունը սկսում են ինչ-որ մի հատվածից։ Եվ ես այդ ձևի ազգերի հետ շփվել եմ, միջին Ասիայում բան տեսել եմ և նույնիսկ ապրել եմ, հետները աշխատել եմ, բանը, մենք են ազգերից ենք, որոնց արվեստի պատմությունը սկսած ժայռապատկերներից, մինչև այսօր մենք ենք, հա, եղել են ընդհատումներ, դե մեր պատմությունը տենց բան եղել է իր մեջ, բայց նույնիսկ այդ վատ ժամանակներում էլի գործեր են ստեղծվել, եթե եղել են պատճառներ, քանդակը քիչ արվել, մանրանկարչությունը առավել ավելի շատ աշահել, զարդաքանդակն ավելի շահել, այտենց վերջ համենայն դեպս, երբ որ մենք մեզի նայում ենք աշխարհի մասշտաբով բոլոր ուղությունների մեջ համարյա կանք, չհաշված ես վերջի ժամանակներս, որ մենք նամանավանդ որպես մի քիչ ավելի, ոնց ասեմ, ավելի հին ժողովուրդ, ոնց որ մենք խնուց եկած և ամրացրած և ասենք ժամանակի մեջ մենք մեծերը ստեղծած արվեստագետներ ենք թողե, որ հիմի ասենք այտենց միտք կա, եթե հայ նկարիչը ասում է լավ նկարը անում, այդ նկարը վիճելի է, լավա թե չէ, որովհետև ինքը ունի իրանից առաջ, ասենք հանճարեղ նկարիչներ, այո, թե կուզենց Թորոս Ռոսլի, դու պտի մատ հետ կցես հայացք, դու ով ես Թորոս Ռոսլին են ժամանակ, ուրա հասե, ինչեր արե, դու այսօր 21-որ դարես, բայց ինչ ես ասե, ինչ ես անում։ Այսինքն պատասխանատվությունը հայ արվեստագետի մոտ շատ է, հայ արվեստագետը պտի ծգտի, էլ ավելի պծախնդիր, էլ ավելի որոնող, էլ ավելի մրցունակ վիճակներ ապրի համ ինքն իրա հետ, համ իրա կողքինի հետ, համ իրա անցյալի հետ։ Կհիշեք, քանի տարեկանում եք առաջին ցուցահանդեսն ունեցել և որտեղ էր։ Դպրոցական եմ եղել առաջինը, հենց դպրոցում,
Երևանի 117 դպրոցը հաղթանակ։ Ահա։ Մոնումենտում էլի փոքր նորը որ մեր նկարչության ուսիշն է արեց ցանդեսը հենց իմ անատականը։ Թե չեմ սխալվում, 6-րդ էի, 6-րդ դասարանն էի։ 13-14 տարեկան։ Հա, դա։ Պարոն Հենդիկ, մենք այսօր եթերի ընթացքում հնարավորություն ունենք դիտելու ձեր նկարներից, ձեր գործերից, ինչի համար շնորհակալ ենք ձեզ, որ տրամադրեցիք։ Հարգելի հեռուստադիտողներ, դիտենք մի քանի նկարներ և վերադառնանք հաղորդմանը։ Պարոն Հենդիկ, այսպիսի մի հարց, նախնադարից միջև մեր օրերը, նկարչության մեջ ինչ է փոխվել, ինչն է տարբեր ըստ ձեզ որպես մասնագետի։ Ահ, այդ ինչ հարցնովի։ Շատ զարգացումներ, շատ փոփոխություններ, եթե ասենք, մենք մեր ժայռապատկերներով էլ ենք կարողանում զարմացնենք, նույնիսկ այսօր գիտնականները շփոթված են, որ հայերը հել են ախնադարում երկրակունդը կլոր տեսել են շահառապատկերների վրա։ Եվ այդ տեսարանները, այդ մտքերը, բաները, ես որ ասեմ, այդքան շատ լավ տիրապետնեմ, չէ, բայց հիացած, ոնց որ դուք սիրել եմ նայում այդ ամենը, Այվազյանի հետ մոտ ենք եղել և հիշում եմ, որ գիրքը ինքը կազմում էր, բերում էր, կորտակցում էինք։ Ես ինքս Գեղամա լեռներում բաներ եմ տեսել, որ նամանավանդ ընկեր ունենք, Շահինյան Սամվելը հետաքրքիր խորանում էր, բաներ էր ասում, շփոթվում էինք, որ ասենք էդի, որ լներ ասենք մատնենց հարուստ մի պետության ունեցվածք, հիմի նախ տուրիստական եսին ինչ մի վայր էր եղել, կամ ինչ խանամքով դրանք ծածկված, եսին ինչ լավ թանգարան, եսին ինչ բաներ էին պատրաստել, որ պահպանվի, չվնասվի դրանք, ինքը դրանք հոյակապ բան էր արել, մակետավորել էր, արել էր և պետության առաջ ներկայացնում էր, եթե իրան չէր հաջողվում, կոնե հիմի երևի կհաջողվի դրանք, ասենք, անի, նորից վերաբերվում, ցուցաբերվի, որ ասենք, պահպանվի հայկական այդ մեր թվարկություն ձեզնի, որ երկրորդ դարից եկած բաներ են, իրոք Հայ ազգի հպարտությունը, եթե անցնենք ասեք նկարչական ճանապարհով, բնականա մեր լուրջ համաշխարհային ունեցվածքը մանրանկարչության մեջ, փառք հասո ես տեսել եմ էդի արդեն ուրիշ երկրներում, նույնիսկ որիչքան ուշադիր են և իհարկե հայագետներ և նեղ մասնագետներ հիմնականում գիտեն, բայց կանաց-կանաց երևի կտարածվի ավելի շատ կիմանան։ Ու ասենք, եթե գալիս ենք, հասնենք մեր օրերը, հիմի, եթե վերցնենք ժամանակակից արվեստը, ասենք, հիմնավորումը սկսենք Մարտիրոս Սարյանով, մենք կտենանք, որ ինչքան ենք հարուստ, ինչքան ենք տարբեր, ինչքան ենք ջերմ ու հետաքրքիր, որ ներառանձնահատկությունը թեկուզ ասենք մեր իմպրեսիոնիստներին համեմատենք ուրիշ իմպրեսիոնիստների հետ, մեր ռոմանտիկներին ուրիշ ռոմանտիկների հետ, տեսնենք մենք ինչքան ազգային բաներ ունենք, որը որ հարստացնող է մեզ, եթե ազգեր կան, որոնք այդ հինը չունեն, նրանք իրանց աչկերը կցրել են ուրիշների, ուրիշ տեղեր, հա,
որ կարողանան մի նոր բան գտնել, նոր մի նոր ձևերի մոտիկո գեղարվեստական բաներ հայտնաբերեն։ Մերը փառք ասո մեզնով շարունակվում է, ունենք մերը։ Այո։ Բայց թե մենք էլ Եվրոպայի հետ, մենք Եվրոպային տվել ենք, Եվրոպայի հետ վերցրել ենք, ոնց որ խառնվել ենք եւ ունենք արդիական արվեստ, որը որ էլի եմ ասել, որ անուններ կան, որ հնչեցնում են, այնքան հանճարեղեն, այնքան խոշորեն, այնքան թանկ են, որ մենք ունենք արվեստագետներ, որ իրանցից հենց մի բան էլ ավել են, բայց ուշադրությունը կենտրոնացված է ուրիշ տեղեր, այսինքն աշխատանք կատարված ավելի ճիշտ։ Այո, այո։ Աշխատանք կատարված, որ այդ անունները թանկացել են, պատկերացրեք Երևանի Քոչարը կամ ասենք Մարտիրոս Սարյանը կամ Նինա Սավետիսյանը կամ Վերուր Գալստյանը կամ Մարտին Պետրոսյանը, Սեյրանը, մենք արվեստագետներ ենք ունեցել, այդ որ թվարկեցի, դրանք միասին ապրել են, ինչքան են իրարից շատ հեռու և ինչքան են համ միասին և ինչքան են խոշոր, խոշորաստո մանկաս աշխարում ընտենց հրաշալի արվեստագետների քիչ կտենաս։ Կարելի է ձեր խոսքից ենթադրել, որ տաղանդի հետ գումարած նաև հաջողություն է պետք և աշխատանք, որպիսի իցույց դրվի և ճանաչվի նկարիչայը։ Դե, դես Փաշինյանը ինքան մի բան արեց, հեղափոխություն արեց Հայաստանում, ինչ ջերմություն առաջացավ, փոխադարձին չարավերություն եղավ ժողովրդի ու Փաշինյանի միջև։ Ես առանց վախենալու եմ ասում, Փաշինյանը ոնց որ ժողովուրդ դառնար։ Այո։ Ժողովուրդն էր Փաշինյան։ Այո։ Մեր արվեստում էլ այտենց հեղափոխության նման բանա պետք։ Ահա։ Որ ըմբռնելի լինենք, եթե պատկերացրու մենք մեզի քննարկենք, հասկանանք, ուրիշը կհասկանա ու կհասկանա։ Համաձայն եմ, իհարկե։ Որովհետև ասենք գեղագիտության դասերակության մեջ ասենք բաներ կան, ինչի է այս ուղղությունները, հետո ինչի է այս մյուս ուղղությունը, ինչի է այս մյուս ուղղությունը, բոլորը պատճառաբանված են, պատահական ոչինչ չկա։ Եվ երբեմն խոսում ենք, ասում ենք բանը, ասում, դե որ լուսանկար կա, ինչ իմաստ ունի դիմանկար անելը, բանը, դե տես փառք ասո հիմնական մարդիկ ասում են, հա դե լուսանկարը լուսանկարը, բայց այդ նույն լուսանկարը մարդու միտքը գցեց առաջ, եթե լուսանկարը կարողանում հեշտությամբ տպի մարդու խարակտերը դուրս հանի, ուրեմն արվեստի խնդիրները ավելի են լրջանում, երևակայությունը կամ ասենք մոտեցումը, արվեստագետը պետք է ինչքան մի լուրջ բաների հետ շփվի, և լուսանկարը ստիպեց մարդուն էլ ավելի միտքը առաջ տանել, էլ ավելի հետաքրքրացնել արվեստի աշխարը, գտնել նորամուծություններ, նոր ձևեր, և ես ուրախ եմ, որ ես վերջերս ասենք, որ հանդիպում եմ մարդկանց հետ, զրուցում եմ, իհարկե շատ չեմ, բայց փառք ասո կան, որոնք ոնց որ ավելի մոտ են արվեստին, ավելի ընկալում են, այն միամիտ հարցեր, որ առաջ տալիս էին, հիմի քչացել է, նույնիսկ նկատել եմ, որ երբեմն դիպուկ խորհուրդ են տալի, ինչ հետաքրքիր, որ ասենք ուրախանում ես, թեկուզ ինքը մի քիչ իր խորհրդի մեջ սխալը, հետո որ զրուցում ես, ինքը վայ, հա ճիշտ է, ասենց վերջը մի հատ զրուցա տեղի ունենում, որը որ ասենք զգում ես մակարդակի աճը, ուշադրությունը դեպի արվեստը, ու արվեստը չէ որ կյանքը, եթե արվեստագետը պետք է մենակ ինքնիրանով վերջանա, ուրեմն կվերջանա արվեստը, արվեստը ժողովրդի հետ է, ժողովրդինն է։ Իհարկե։ Պարոն Հենրիկ, բանաստեղծները սովորաբար ասում են այդպես է, որ մուսակա, մուսան գալիս է և նրանք ստեղծագործում են, այն նկարիչների մոտ, իդեմս ձեզ այսօր այդ հարցը պետք է ուղեմ, մուսա ասածը նկարչության մեջ նույնպես կենթանի է, առկա է։ Դե ինձ թվում է, որ առանց մուսայի, առանց ներշնչանքի, աղբյուրի,
լուրջ բան անել հնարավոր չի, բայց ասենք նստել սպասել Մուսայի, եթե մի բան չի, որովհետև կարող է ուշանալ։ Հա, չէ, աշխատանքի ընթացքում աշխատելուց գալիս են, չէ՞, մտքերը։ Հա, մեկ էլ դու չես զգում, ոնց եղավ, ոնց է այդ Մուսան գալի, ոնց ես դու խորանում, ասենք այդ քո նկարչության մեջ, այս վերջերս կոնկրետ, դե անկեղծ ասեմ, մի զրուցած մտես գերեցիկ աղջիկը ներշնչանքի աղբյուրա, չէ՞, ասեմ, հա, բայց կարա ես քարնել ներշնչանքի աղբյուր դառնա։ Իհարկե։ Քարը սիրում ես։ Տեսնող աչք։ Ձգտում ես, աշխատես, աշխատում ես, ու դու չես զգում, ոնց հետաքրացրեցիր, աղջիկ չի քարա։ Իմաստ տվեցիք այդ քարին, այո։ Քարը, բանը, նկարչության մեջ սենց երկու լավ նախադասություն կա, մեկը, որ ասում է, մեծ թեմա չկա, փոքր թեմա չկա, մեկը մյուսը, որ ասում է, կարևոր չի, թե ինչ ես նկարել, կարևորը, թե ոնց ես նկարել։ Իհարկե։ Ինչ նկարածը, հա, դե նկարում ես, կարաս լավ մտքեր ունենաս, բայց ասենք այնքան վատ իրան մատուցեք, այո, ոչ մի հետաքրքրություն չունենա, բայց մի հատ խնձորը Վան Գոգի կամ Սեզանի դեղցը ինչքան թանկ ա վաճառվում։ Այո, այո։ Որովհետև արվեստի մեջ նորություն էր, խոշոր արվեստագետներ են, ուրեմն ինչ տեղ ունեցավ, ոնց նկարելն ա արժեքավոր։ Նկարչությունը հենց գաղտնի կտրանում ա, որ շատերը պետք է սյուժեով չնայեն, նայեն, թե ոնց ա ստեղծը, չէ՞, որ ամբողջ փիլիսոփայությունը, միտքը, տրամադրությունը, բան ամեն ինչ այդ վրսնահարվածների մեջ է, այդ տեխնիկայի մեջ է թաքնված։ Այո։ Նկար հասկանալը, կարդալը։ Պարոն Հենդիկ, հաջորդ հարցս այսպիսին է։ Ես ձեր հարցազրույցներից մեկում լսեցի, որ խոսեցիք ձեր այն գործի մասին, որը համարել եք ձեր սիրած գործերից մեկը, նվիրված հայոց ցեղասպանության 100-ամյակին, և հետաքրքիր է, որ հարցազրույցում նշում եք, այդ գործի գաղափարն ավելի վաղ է ծնվել, քան գործը, և վերջում պսակվել է հաջողությամբ, հենց ձեր գնահատած հաջողությամբ։ Կպատմեք մի փոքր այդ նկարի մասին։ Հա, ճիշտ է, որ պատրաստվում էինք ուրիշ միջոցառման համար, և պիտի լիներ այդ շատ ավելի մեծ չափերի, մոտեցումը ուրիշ, նույնիսկ այդ ժամանակ հյուրեր եկել Պիտեր Քաուն, մեր այդ հայագետը, դե էսկիզները, որ ցույց տվեցի, ասես, վախ, էս ինչ լավ գտնված վիճակ այլ, ասում է, հիմի ասում է, որ մտածում եմ ուրիշ բան, չեմ կարող առաջարկել մտրափոխարեն։ Վերջինը ցեղավ, որ այդ ինչ-որ ծրագրել էինք ցեղավ, հետո եկավ պահը, որ եկեղեցու համար արդեն այդ որոշել էինք, որ որպես սյուներ 12 առաքյալները պետք է անեի, երկար մեծ, ու կտավի վրա, ոչ թե պատի, առաքյալների վրա, որ աշխատում էի, առաջացավ նաև, որ մոտիկանում էր 100-ամյակը, ունեի ահագին ժամանակ ամիսներով, բայց մտքովս չէր անցնի, որ մինչև վերջի րոպեն կաշխատեի, այդքան երկար ամիսներ կտևի, ու հետաքրքիրն է, որ դու խորանում ես անընդհատ, այնքան շատ ա, այնքան ծավալուն ա, և ուզում ես ստատիկ կերպարային խիտ բան գտնես, նույնիսկ սիմվոլներ գտնես, մենք օրինակ Տեր Հայրը զրուցում էինք, մեր համար հետաքրքիր է, որ փուշ գաղափարը եկավ, փուշը մտավ, փաթաթվավ մեր այրված մագաղատներին, ճարտված խաչքարերին, ճարտարապետությանը, հետո վերակինում, հատհատվում է նոր կառուցված խաչքարին, ու դառնում է զարթանք, վերածնում, փոխվում է, ծաղկում է, ունիս թրջուներ են ավելանում, երևի այդ նաև մասեր կային, որ ոնց ասեն, որ համ մանրանկարչություններ, համ ճարտարապետություններ, համ մեր պատմություններ, համ մեր հոգևոր հարստություններ, բոլորը ոնց ա գալիս, ոնց ա խտանում, ոնց ես դու անընդհատ փոփոխում,
մինչև որ գալիս ես հասնես ավարտին, տեսնես, որ ինչքան շատ ապրումների մեջով անցար, բայց այդ ապրումները արժեքավոր է մենակին դեպքում, երբ որ կերպարները ստացված են, որ փառք ասո, ասենք այդ ժամանակ վեճերել եմ, երբ որ գալիս էին նայելու, այդպես հաշտ վեճեր էին, ներդաշնակ էր ելնում մեր վեճերը, որ վերջում տեսնում ենք, որ երկուսով նույն բանն ենք ուզում, այդպես լավ բաներ եղան, և փառք ասո, ես այդ խորան իրոք սիրում եմ, եկեղեցում է տեղավորված, մտնես եկեղեցի աջ մասում է տա ծախում Հիսուսի կնունքը, իսկ մեջտեղի մասն էլ մոտեցումը շատերը տեսնեն, կարծեմ դու ես տեսել մեծ էսքիզը։ Այո, տեսել եմ։ Ընդեղ էլ հին Աստվածաշնչի մեջ ես փորձում եմ ստեղծել մարդը, Ադամը, Եվան, և մարդը ինչ հարստություն ունի, որ ինչ հավատք ունի, որը որ կերպարը տրեցի Աբրահամի վրա, որ պատրաստա իր երեխուն զոհաբերի Աստծուն, և իհարկե չի զոհաբերվում, կարող է փոխարինվում, և օրենքը Մովսեսի, այդ մեր 10 պատգամները, որ ոնց պտտվում ես, ինչքան հզոր է, և էլի իհարկե ընդեղ բաներ, բայց աջ կողմը արդեն ամբողջովին դրել եմ հայկական, որ հայնը հայի ճանապարհն է հավատքի, հայի օրինակ Գրիգոր Լուսավորիչը կնքմատը Տրդատին Թագուհուն, ընդեղ Նարեկացի կա, ընդեղ Մաշտոց կա, Վարդան Մամիկոնյան կա, էլի կերպարներ, որը որ մենակ հայերս ունենք դրանք, այսինքն մեր պատմությունը անհնարին է առանց հոգևորի հետ կարնոյլու անցնել, մեր իրականությունն է, որը որ էլի մեծ սիրով եմ անում, շատ մեծ սիրով։ Իսկ այսօր, այս պահին, ինչ եք նկարում։ Հենց այդ աշխատանքի վրա եմ աշխատում։ Էսքիզները, որ գծված էին։ Դրա վրա եմ աշխատում։ Կան քիչ տեխնիկական խնդիրներ երևի կհարցենք։ Պարոն Հենրիկ, ամենա երկար տևողությամբ տևած գործը քանի ամիս է տևել, այն շատ հետաքրքիր է։ Այդպես բան չունեմ։ Օրինակ ես իմ ամենա առաջի միջազգային ցուցահանդեսին, որ մասնակցել եմ, այնքան հետաքրքիր էր բանը, Հրազդանից օրենքի չէ աշնանը, բնորդին նստացրել ենք մի հատ քարի վրա, կրակը վառել ենք կողքերից, էտյուդ ենք արել, որ չմրսի, և անսպասել է, այդ նկարը ճամփորդեց նկարիչների միություն, և դուրս, և այդի եղել անդամինը մի օրվա աշխատանք, ասենք մի քանի ժամվա նկարներ կան, որ հա իրոք արել եմ իմ հայրենիքը, որ Մոսկվայում է, Դրուժբը Նարոդով գալերիայում է, Նիկոլ Դրուժբը Նարոդով գալերիայում է, կարծեմ Նիկոլ Խասա խառնծիր էր, բայց կարծեմ տրանում էր Նիկոլ, վերջը, բանը, այդ տրա վրա շատ եմ աշխատել, ընձի տվելա, ստեղծելա տենց վիճակ, որ ես անընդհատ նախ, որ տարվա եղանակներն էի ուզում անպայմանելն էին, Կարուն, Ամառ, Աշուն, և լներ Ծաղկած Հայաստան, Շոգ Հայաստան, Ժայռոտ Հայաստան, և կերպարներ, ընենց այնքան շատ էտյուդներ արեցի, այնքան շատ մասերում եղա Հայաստանի, և այդ շատ էտյուդներից պտի ծնվեր ընդամենը 3 կտավ, ու այդ կերպարային կտավ, որ ծնվավ, ես օրինակ սիրեցի են ինչ-որ Կարունան մեջ հղիկինը և ճրվոր ամուսինը, Կարունա և ճուրը անում ամուսինը, ծաղկաս ծառի մոտ ու հետմա Հայաստանը,
կամ չորացած շուկ Հայաստանը սպիտակ բաները այդպես ու ստվեր ստվերուն պար կամ ասենք աշունը աշունը ես ավելի շատ ոնց որ օգտվա գեղամա լեռներից այնտեղ աշնաների գնացել է էտյուդներ էի անում որ կարտոֆիլ էին քանդում քարերի արանք այնքան դուրս եկավ ասենց ես էլ դնում եմ բանի մեջ նկարիս մեջ ու ստացվավ ընձ թվում այ էտի տևել է երկու տարի նույնիսկ տարին էր երկու տարի ա տևել հիշում եմ որ մոսկվայում պիտի ավարտեի մի տեսակ հոգնածություն զգացի ասի պիտի բան անեմ Ուղակի բաց եք թողել ժամանակով։ Հա, Մոսկվայից թողեցի որոշ ժամանակով, հետ եկա Հայաստան, հետո նորից գնացի, շարունակեցի։ Ու ճիշտ որոշում էր դա, որ ժամանակավոր թողեցի, հետո գնացի, շարունակեցի, արդեն պարզ էր, ինչ պիտի անեի, պաուզա էր պետք, ստացվա ու ավարտեցի։ Այդ եղել ամենաերկար արվածը։ Երևի։ Այսպիսի մի հարց եմ ձեզ ցանկանում տալ։ Ամեն ժամանակ կապ չունի, գիտես։ Նկարչության մեջ հեչ կապ չունի ժամանակը։ Այո։ Այսպիսի մի հարց ես, Վարպետ, ինձ հետաքրքրում է, ըստ ձեզ նկարչական արվեստը մարդկությանը ինչ է տվել, ինքնա արտահայտման ձև է, թե հոգեվիճակի դրսևորում է եղել, ինչու է մարդը սկսել նկարել ըստ ձեզ? Արեք մի քիչ սենց բան անենք, գեղագիտությունից գանք, գեղագիտության մեջ օրինակ, որ ես սիրում էի տենց մի քիչ կիսա հումոր, կիսա պինդ, հետո երբեմն շատ պինդ այդ մտքերը ասում էի, օրինակ Լեոնարդո դա Վինչին գեղանկարչությունը համարում է արվեստների արվեստը, և ապացուցում է, այսինքն չի ասում։ Այո։ Որ բոլոր կերպարները ինչը որ ստեղծես, ինչ որտեղ դուժում է։ Ինքը ասում է երաժշտությունը արվեստ է, բայց ունի աշխատություն, գեղանկարչության, գերազանցություն, երաժշտության, պոեզիան, գրականություն կարա արվեստ լինի։ Բայց լիարժեք կերպարի համար այդ ռազմիտաշտով է ինքը ներկայացնում։ Այդ բոլորը խտացրած ինքը տեսնում է գեղանկարչության մեջ։ Եվ պատահական չի, որ այդ գեղանկարչությունը այդալով ինքանա փոփոխվա և մարդիկ, ասենք, մի քիչ հեռու են մնացը, մի քիչ դժվար հասկանալի է գեղանկարչությունը։ Բայց Գերմանիայում ես ամենաշատ ցուցահանդեսներ Գերմանիայում ունեցա և շատ շփվել եմ գերմանացիների հետ։ Հաճախակի ես օրինակ այդ տեսակի մոտեցումով, այդ տեսակի վիրավորելու ձև մարդուն չեմ հանդիպել ոչ մի տեղ։ Մենակ իրանք կարան անեն, իրանք ասում են, եթե մեր ես ինչ բժիշկը արվեստ չէ ասկանում, ինքը կիսատ բժիշկը։ Հետաքրքիր կամ ես գեղանկարչություն թե չէ ասկանում, համարյա բժիշկ չի, վաու։ Հետաքրքիր կամ ապարեր։ Իրոք կարող եմ համարձել։ Վախենալու ջղայնություն է հետի, և նախ տեսա, թե ինչքան իրանց դպրոցներում մեծ տեղ էին տալի կերպարվեստի առարկային, որ երեխու մտքով ինչ անցնեմ, մտնում եմ մի առանձին կորպուս, մեր ինստի պայմաններից լավ էր։ Երևի, որ իրանք Եվրոպայի ամենահզորն են, Եվրոպայի ամենահարուստն են, պատահական չի, որ այդքան ուշադիր են կերպարվեստի նկատմամբ։ Ես որպես բժշկուհի շատ եմ ողջունում Գերմանիայի մոտեցումը բժշկությանը և երբեք չեմ թաքցրել։ Եվ հետաքրքիր միտք ասացիք, առաջին անգամ էի լսում և կարող եմ համաձայնվել, այո, անկախ մասնագիտությունից մարդը ներաշխար պիտի ունենա ձևավորված։ Չէ, դես մի քիչ իրոք փոփիտելա, չէ՞, որ ասում ես, արդեն ես հասկանում, դու կիսատ մասնագետ ես, դու կիսատ մարդ ես, բայց իրանք այդ երևի միտումնավոր են, հորին է, որ հարստացնեն իրանք ժողովրդին, եթե դու արվեստ ես հասկանում, նշանակում է, դու ավելի հարուստ ես։ Համաձայն եմ, իհարկե։ Քո միտքը ավելի խորն է, դու քո իմացած գործը ավելի լավ ես տիրապետում, քան ասենք է մեկը, որը որ չի հասկանում։ Այո։ Նրա նկատմամբ առավելություն ունես։ Ուրեմն դուրս եկա, որ
արվեստը բոլորին պետք է։ Իհարկե, բժիշկը եթե հոգի չունեցավ, հիվանդի բուժման մասին երևի թե այդպես հոգ չտանի, ես համաձայն եմ, քանի որ բժիշկներից խոսեցինք, նույնը դասատուները, ինչու ոչ, եւ յուրաքանչյուր պարագայում։ Նայ մի քիչ վիրավորվում ես, որ հաճախակի ես լսում մեր հայերից, արվեստ չեմ հասկնա, այնց հավեսով են ասել, ոնց էր առավելությունը լինի։ Հա, ճիշտ եք։ Բանը, բայց լավ կներ, որ ասեին, այ հասկանում եմ։ Օրինակ ես հաճույք եզում, որ… Համ փորձեն հասկանալ, կոնե։ Օրինակ ես չեմ թաքցնում, որ իմ ծուսանեցներից մեկի ժամանակ հայագետ էր եկել իհարկե, կին հայագետ էր, գերմանացի։ Ու այնքան բան էր, լավ էր ներկայացնում, որ երևի գերմանացները մեծ նախանձ ապրում, վա ես հայերն ես ուղի, որ մենք չենք իմացել։ Այնքան լավ էր ներկայացնում, հայ արվեստը, հայ գրականությունը, ճարտարապետությունը, ես հիշում, որ ճարտարապետությունից երկար խոսած եւ ճարտարապետության ազդեցությունը Եվրոպան ինչքան է, բաներ սովոր է Հայաստանից։ Այնքան բաներ կան, որ հիշում ես զրույցի սկզբում, որ ասում եմ, եթե մենք մեզ գնահատենք, ուրիշը գնահատի ու կգնահատի։ Այո, այո, իհարկե։ Հենց եկավ այդ պահը, որ սկսեցինք մենք մեզ արժեքավորել, իմացի ուրեմն կողքից են արժեքավորել։ Ինչքան դու տենց չեմ հասկանում, չգիտեմ, քեզի չգիտեմ, ինչ ձևով պահես, տենց էլ կողքերն առնելու։ Բայց փառք ասո, ես գոհ եմ, որ եղել են միջավայրներ, որ գնահատվել եմ և գոյատևել եմ, որ արվեստագետ եմ, ոչ թե մենակ ես ինքնակ եմ քաշտվել և ասենք օգնության նման կարողացել եմ ապրեմ էլ ուրիշներին օգնելով էլ։ Պարոն Հենդիկ, այսպիսի մի հարց ձեզ, արդեն ավանդական հարց է դարձել, իմ հյուրերին տալիս եմ։ Գալիս է նոր սերունդ, անպայման կլինեն նկարիչներ, լավ նկարիչներ, գուցե ավելի լավ նկարիչներ։ Դուք ինչպես եք այդ հարցին նայում, գտնում եք, որ այս նոր սերունդը, որ գալիս է, որն ավելի շատ քայլում է էլեկտրոնային աշխարհում, իրենք ունեն այդ հոգին, կարող են այդպիսի բան նկարել, որ նայուն արժեք դառնա։ Ինչպես եք դուք դա տեսնում։ 6-7 ամիս առաջ էի բանում Հայաստանը և ցուցահանդեսներ նայեցի մի քանի հատ։ Գեղարվեստի ինստիտուտում ցուցահանդես կար, գրաֆիկայի ցուցահանդես էր, միությունում կար ցուցահանդես։ Ուա, խնդանալու լավն էին։ Ահա, մտել եմ կուրսերն եմ պտտվել, թե Թերլեմեզյանում, թե Գեղարվեստի ինստիտուտում։ Անկեղծ եմ ասում, հիացած եմ, որ փարքասո շարունակվում է լավը, և լավ ձեռքերում են, և երեխեքն են լավ, որ ուզում ես իմանաս, ամենահրջվող բանը, որ ես վայելել եմ, որ տեսել եմ, այդքան ուշադիր են նկարչության նկատմամբ, և կան լիք լավ երեխեք, լավ նկարիչներ, լավ երիտասարդներ, բազմ ժանր։ Իհարկե, նկարչությունը մենք բոլորս ուզում ենք առաջերթին տենանք վարպետին, և փառք ասո, ես այդ աչքերով էլ մինչև օրս եմ նայում, նամանավանդ հիմի շատ ուղղություններ են եկել կերպարվեստում, ոնց որ Գոգենն ասում, պատահական ոչինչ չի լինում, ես այդ սկզբունքը պահում եմ, եթե անում են, ուրեմն պատահական ոչինչ չկա, ժամանակ ամեն ինչը կբերի կտնի տեղը, այն որ ես չհասկացա, կարողա հետո էտի ավելի լավա, ինչ իմանամ։ Փառք ասո, շարունակվում է, հասարակ պա, որ թափվում են գլխից, սկսում են հարցեր տալ այդ երիտասարդները, ու դու չես զգում ինչ լավ զրույցի մեջ բռնվար, նույնիսկ այդ պահին բաներ ես անում, միասին զրույցում ենք գծում, կոնստրուկցիա և ուղություններից բանից խոսում, տեսնում ես, որ դու արդեն իրանցից պիտի բաներ սովորես, որ այդ երիտասարդները, այնց մեջները բաներ կա, որ քեզի նորից ոնց որ երիտասարդացնել, լիցքավորեն, նորից մի հատ բան տան, արյունը թարմացնեն։ Այո, շատ եմ ողջունում։ Չէ, լավ է, փառք ասո, ես հիացած եմ ինչ-որ տեսել եմ, և մի գրամ չէի կասկածում, որ լավ ալնելու, չգիտեմ ինչի, որովհետև մեր ազգային հարստությունն է արվեստը,
կա բոլոր տեղ կանգատները երևի ստեղի ընդեղի ընդհանուր են նույնն էր։ Հիմի չեմ անում, էտի անտարբերությունը, կարողությունը, թե դաստիրակությունը, միջավայրն ու արվեստագետը իրարից մի քիչ հեռու են, երևի կամաց-կամաց հետ էլ կլավանա։ Այո, ժամանակի խնդիր է։ Ամեն դեպքում ավակ սերունդի այսպիսի մոտեցումը երիտասարդ սերունդին շատ եմ ողջունում, պարոն Հենրիկ, շնորհակալություն ձեզ։ Ես եթերի սկզբում նշեցի, որ դուք ԱՄՆ հայ գրողների և լրագրողների միությունում արվեստի բաժնի նկարչական խմբակցությունն եք ղեկավարում։ Կխնդրեմ մի փոքր խոսեք այս գրողների միության մասին, ձեր անդամ լինելու մասին, ձեր կարծիքը, վերաբերմունքը, ինչպես եք տեսնում վաղը այս միության։ Հիշում եք, մի անգամ երի հավաքվել էինք, Վազգեն Վանատուրը մի քիչ ջղային տոնով ինչ-որ բաներ պահանջեց, և հետո ոնց եղավ, որ հերթը հասավ իմ խոսալուն, ես էլ ասեցի, եթե ուզում եք, որ մենք լրջանանք, տեղը շատ է, թե մեր հայկական կերպարվեստում, թե համաշխարհային կերպարվեստում և գրականության մեջ ներդաշնակությունը մեծ է եղել, պարզապես հնարավորությունների մոտեցման խնդիր է կարի։ Օրինակ, այն ժամանակ ես բերեցի Դորե և Դոն Կիխոտ, ասենք Սերվանտես հարաբերությունը, որ գրքի ձևավորման, բան, որ ինչքան լավ գլուխ գործոցներ են, ասենք, ստեղծվել, և հայկական կերպարվեստում, ասենք, մեր մանրանկարիչներն ու աստվածաշունչը գեր հանճարեղա չէ, միասին, չհաշված մեր ժամանակներում էլ Մարտիրոսյանն էլ արել, Կոջոյանն էլ արել, և ասենք, Ֆելիքս Գուլանյան, լիքն նկարիչներ, Ասատրյան, որոնք նկարիչ գրող կապը եղել է, որը որ ես կուզենայի ստեղ այդենց արդյունավետ բան առաջանար, որ ասենք նկարիչն ու գրողը միասին կարողանային, ստեղծեին այդ բանը, գրականությունը, Խանջյանը ինչ լավ է արել, չէ, բանի անլրելի զանգակատունը Սևակի, այդ դրանք ոնց որ մի տեսակ մոռացված բան են դառել, ես կուզենայի, որ այ այտենց մի հատ նոր բան կար, ասենք հիմի, որ կարողանայինք անենք, այ այդ իմ ցանկությունը լավ կլիներ, որ կարողանայինք անենք, և նաև իհարկե ես մի քանի անգամ փառքասով մասնակցել եմ նկարչություն և գրականություն բաներին, միջոցառումներին, ես է 23-ին քո միջոցառմանը կլինք, արդեն կլինք երի համիմ նկարները համտու։ Այո, շնորհակալություն ձեզ դրա համար։ Պարոն Հենրիկ, եթերային ժամը մոտենում է իր ավարտին, բայց պետք է հաղորդումը փակեմ միայն ձեր վերջին խոսքից հետո։ Խնդրեմ, եթե ունեք ավելացնելու որևէ բան, մաղթանք, ցանկություն, եթերը ձերն է։ Նայեք, որ ես չասեի, կարողա մի քիչ նեղվեի, մեր ժողովրդի այսօրվա բոլոր ապրումները Հայաստանի հետ է, մեր այս Թավշյա հեղափոխության հետ է, մեր Հայաստանի խնդիրների հետ է, և ամեն մեկը սպարկում ենք և փորձում ենք ինչ անենք կամ ինչ ասենք, ոնց անենք, որ հանգարճ չվնասվի ես, և ասենք ես ծանր շրջանը գնա հասնի իր լավ շարունակությանը։ Այդ ապրումների մեջ ենք, և միակ բանը, որ կուզենայի, ամեն մեկը իրա վրաց վերցնի հենց, որ ես ինքս պտի մասնակցեմ այդ գործին, չսպասենք դենակ Փաշինյան ուրիշ ինչ կարանի, կամ ամեն մեկ իրա մեջ զգա այդ ազնվությանը, երևույթը, այդ մաքրության երևույթը, այդ զարթոնքը չպչացնեն, կտնեն ելքեր, և ես պատահական չի, որ ազնվություն պարը շատ եմ ոգտագործում, դեղ շատ է կարևոր, որովհետև ենքան խորեմանքի սկտի վրա կարուցվա, որ եսօր վախում ենք, որ դեղ ենք տես ձեր են տալի պան ավերակա, մինչև է սաղ ուշկի բերեն վամ համաճան։ Հիմի ամեն մարդ պտի երևի իրան զգա, իրա ճիշտ տեղում, և համ օգնի
որ գործը հանգարշ չփչանա, համեղ իրա գործը լավ անի։ Այո, եւ չփչացնի եղածը։ Պարոն Հենրիկ, շնորհակալ եմ, գրքին շնորհակալ եմ, որ չմերժեցիք իմ հրավերը եւ վիճակ։ Ես այս հաղորդման շնորհիվ պատիվ ունեմ նստելու ձեր նման մեծերի կողքին։ Շնորհակալ եմ ձեզ, միշտ առողջ եղեք եւ թող ձեր մատները երբեք չլռեն։ Շնորհակալություն։ Հարգելի հեռուստադիտողներ, այսօր այսքանն էինք նախատեսել, մնացեք վերնատան հյուրերը հաղորդաշարի հետ։ Ցտեսություն։